Արփի խնդրում եմ, թող ես Արամի հետ խոսեմ, ես ամեն ինչ կանեմ։ Մամ, դու չես հասկանում։ Արփի, այդ դու չես հասկանում։ Ուշ թե շուտ դու Կառնոյի հետ բաժանվելու եք, այսպես չի կարող շարունակվել։ Խնդրում եմ, թող օգնեմ քեզ։ Ես առանց քո թույլտվության ոչ մի բան չեմ կարող անել։ Արփի, խնդրում եմ, մենակ Արամը կարող է քեզ օգնել, թող խոսեմ հետը։ Ման, վերջին անգամ եմ քեզ ասում, ոչ Արամը, ոչ որևիցե մեկը չպետք է սրա մասին իմանան, հասկացար։ Հա, բայց ինչի՞։ Մամ, ես կարայի աշխարհի ամենաերջանիկ մարդը լինեի, բայց դու իմ կողքին չկանգնեցիր, դու իմ դեմ դուրս եկար, մամ։ Եթե դու այն ժամանակ իմ կողքին լինեիր, ես ամեն ինչը չէր լինի։ Դե հիմա թող սխալներս ուղեմ, Արփի, ինչի չես թողնում։ Որովհետև ուշա, ժամանակին էր պետք մտածել։ Մարկ, Արփի, ասա, ինչ ես ուզում ասես։ Ուզում եմ ինձ ճիշտը ասես։ Ես քեզ արդեն ասել եմ, Արփի։ Մարկ, դու ինձ հիվանդանոցում մի բան ասեցիր, որը իմ մեջ շատ բան փոխեց։ Ինչ եմ ասել, Արփի։ Դու գիտես, թե ինչի եմ ես ամուսնանում։ Արփի, ես քեզ ասեցի, չէ՞, եթե չես ուզում, մի ամուսնացի։ Հա, հենց դրա մասին եմ խոսում։ Ես էլ չեմ ուզում ամուսնանաս, որովհետև… Մարկ, հիմա դու ինձ պետք է հստակ մի բան ասես։ Ինչ։ Դու այդ թմրանյութերի հետ կապ չունես, չէ՞։ Արփի, արդեն հազար անգամ ասել եմ, որ չէ։ Հիմա գոնե չէի խապի, չէ՞, նես պահա, որ ճիշտը կասեի, չես հավատում։ Հավատում եմ։ Արփի, չեմ ուզում, որ ուղղակի ասես հավատում եմ, ուզում եմ իսկականից հավատաս։ Մարկ, եթե դու մեղավոր չես, ես ազատ կլինեմ։ Ես վերջնականապես կկտրեմ այդ կապը, որ ինձ ու Առնոյին է կապում։ Արփի, մի շաբաթի ձեր հարսանիքն է։ Կապ չունի։ Ինչ ես որոշի անես, ինձ ամեն ինչ ասա, Արփի։ Մարկ, դու հիմա ուղղակի մի բան պետք է իմանաս։ Ինչ։ Որ ոչ հոգի, ոչ ինչ չպետք է ասես։ Հա, բայց ինչ ես որոշում, ոտ ինձ ասա, որ իմանամ ես։ Մարկ, հիմա չեմ կարող ասել։ Չես վստահում, հա, մտածում ես Առնոյին կգնամ կասեմ։ Մարկ, եթե չվստահի, ես քեզ էս ամեն ինչը չէի ասի։ Արփի, ես գիտեմ, որ դու Առնոյի չուզանալով ես նշանվել, բայց մտածում եմ ժամանակ ուրիշ ձև էր, հիմա ուրիշ ձև է, հիմա ես գիտեի լավ ես արդեն վերաբերվում Առնոյին։ Չէ, Մարկ։ Բայց դու կիրառակ… Ինչ, լավ ենք։ Մարկ, հա, բնական է, ես պապայի մոտ չեմ կարող չխաղալ, բացի այդ արդեն համակերպվել էի։ Բա հիմա ինչ ա փոխվել։ Շատ կարևոր մի բան։ Ինչ, Արփի։ Մարկ, եթե ուզում ես ինձ համար լավ լինի, ուղղակի ոչ ոքի ոչինչ չասես։ Հիմա ես երեխա ունեմ, ու ամենակարևորը իր անվտանգությունն է։ Ես չեմ պատրաստվում իմ երեխու կյանքը վտանգել։ Արփի, բայց… Ոչ մի բայց։ Հիմա շատ ուշ է ինչ-որ բան փոխելու համար։ Մամ, ոչ ոքի ոչ մի բան չասես, հասկացա՞ր։ Հա, գնում եմ ընկերուհուս տուն, գնամ մի քիչ ցրվեմ ես մթնոլորտից։ Լավ։ Հա, Առնա։ Ի՞նչ
Սերես ինչ կա։ Նորմալ է ամեն ինչ, տան ամեն ինչ լավ է։ Դե հա սովորական։ Ես այսօր մի քանի կարևոր գործ ունեմ, կարող եմ ուշ գնալ, կարող ընդհանրապես չգնամ։ Ես գիտեմ, որ իմ մաման շատ է անհանգստանում, ես մի անհանգստացի մաման տանն եմ։ Հա, չէ, նորմալ է։ Եթե ինչ-որ բան է, զանգի արա։ Լավ։ Սենց հնարավորություն էլ երբեք չի լինելու։ Ես հիմա պիտի օգտագործեմ այս առիթը։ Վերցնեմ երեխուն ու փախնեմ ստեղից հեռու։ Ինչքան հնարավոր է հեռու։ Շանս չի լինելու, պետք է այստեղից փախչենք։ Փախչենք։ Դուր ինձ կարճեմ։ Ստեղ ամեն ինչ կա ապրելու համար։ Դրա համար շատ բան չբերեցինք, որ ուշադրություն չգրավենք։ Խոհանոցում էլ ամեն ինչ կա, սենյակում էլ ամեն ինչ կա։ Հնեսվոր հարմարվեք։ Ես պետք է գնամ հիվանդանոց։ Արդեն երկրորդ օրնա չեմ գնացել։ Դե հիվանդներիս էլ չեմ կարա երկար թողեմ մենակ։ Խնդիր չկա, կարճան, հանգիստ կարաս գնաս։ Ես ամեն ինչ կանեմ։ Ես գիտեմ, որ կարաս անես։ Շատ ուշադրի կլինես սնունդի հետ կապված, արդեն հյուծվել ա։ Չթող է շատ շարժվի։ Ես գնացու, եթե հանկարծ ուշացա, անպայման վիրակապը կփոխես, արդեն գիտես, ձևերը ցույց եմ տվել։ Լավ, կարճան, անպայման կանեմ, դու հանգիստ գնա։ Դե ես գնացի, քեզ լավ նայի։ Ապրես։ Ճանապարհ ընկար։ Ինչ ես ուզում, ինչով օգնեմ։ Ես կարամ, ինձ օգնելու բան պետ չի։ Ես գիտեմ, որ կարաս, ու ամեն անգամ պետ չի կոպտել։ Ուզում եմ օգնեմ, ու հետո լավ չես լսում, Կարենը ասաց, քեզ շարժվել չի կարելի, վերքդ կբացվի։ Եվա, ուզում եմ հասկանաս, որ ինձ օգնություն պետ չի, ոչ առաջին անգամա, ոչ էլ վերջին։ Ու չեմ ուզում, որ խառնվես ես պատմությանը։ Ես արդեն խառնվել եմ, ու հետադարձ ճանապարհ չկա։ Ես քեզ գտել եմ ու կողքիդ եմ, ու նորից եմ կրկնում, չեմ պատրաստվում որևէ տեղ գնալ։ Հետադարձ ճանապարհ կա, ուղիղ ձեր տուն ես ինձ։ Գնում ես, հետո իմ նորացի, որ դու Առնոյի քուրն ես։
Մա բաներ եղել է Արնոն քեզ կների ու պետք ընդունի։ Ինձ Արնոյի ներողամտությունը պետք չի։ Ու ինձ ընդհանրապես ինքը չի հետաքրքրում։ Ես չեմ պատրաստվում որևէ բան անեմ, որ Արնոյին դուր գա։ Ես այստեղ եմ ու այստեղ եմ մնալու։ Չեմ պատրաստվում որևէ տեղ գնալ։ Մի բան սարքեմ ու տես։ Չէսենց չի լինի, պիտի մամային զանգեմ։ Ռոպեական խաբկանք էր, թե ազատ եմ ու կարող եմ գնալ։ Իրականում ես չունեմ գնալու ազատությունը։ Ես կապված եմ բոլոր կողմերից։ Իմ գերությունը փակի տակ լինելու մեջ չի։ Իմ գերությունը իմ ճակատագիրն է։ Եթե դուրս գամ ես տան տարածքից, իմ տնային կալանքը ուրիշ ավելի ահավոր բանով կփոխարինվի։ Ոչ մի վայրկյան չէի մտածի ու կգնայի։ Բայց չեմ կարող ռիսկի դիմել, չեմ կարող վտանգել իմ սիրելի մարդկանց։ Իմ կյանքն էլ արժեք չունի, բայց ես երեխուս համար կոնե պիտի ապրեմ։ Պիտի ապրեմ, որ գտնեմ Մարկի մահվան իրական մեղավորին։ Ես պետք է մնամ, պետք է։ Կարարդ եմ։ Ոնց տեսնում ես եկա։ Բայ դուրս եմ գալու։ Գիշերը տանը չես մնալու։ Չէ։ Ինչի անհանգստանում ես, թե խանդում։ Քեզ չի հետաքրքրում ես որտեղում լինելու։ Ինչի երեխան անհանգստ։ Այ մինչ էլ ես մամա ինչ տեսա։ Կարող եմ անաս ուրա։ Տանը չի։ Իսկ ուր է գնացել։ Ասաց ընկերուհու տուն է գնում։ Երբ է գնացել։ Չգիտեմ, ես ժամին չեմ նայում։ Հաց չես ուտելու։ Չէ, կերել եմ։ Հիմա ես գնում։ Հիմա մի քանի բան ունեմ, վերցնեմ ու դուրս գամ, հետո պիտի գնամ երեխու մոտ հիվանդանոց։ Հիմա լավա։ Արդեն լավա։ Շուտով իրարը տմկանք։ Արսա։ Լավ սերես։ Շատ չկարոտ ես։ Հանկարծ տեսնես Արփին ուզում ատեն, ես դուրս գա, չխանգարես։ Թող ուզում ա գնամ, բայց գիտես, պիտի իմանամ ուր ա գնում ու ում հետը հանդիպում։ Նախ։
ինչ է լինելու մեր այդ տղես։ Ուրատանում ես ես ճանապարը։ Կներես, որ իմ պատճառով ես դժողքի միջով ես անցնում։ Ես վտանգում եմ քեզ։ Հեռացրել եմ քո հորից, քո իսկական ընտանիքից։ Կներես ինձ, որ կապել եմ քեզ ես օտար մարդկանց։ Բայց ինչ անեմ։ Ոնց փոխեմ ես իրավիճակը, չգիտեմ։ Իսկ եթե գնանք, փախնենք ստեղից, հեռու մի տեղ, որ ոչ ոք չգտնի։ Արփիասը։ Մամ, ես քո օգնության կարիք ունեմ։ Ինչ է եղել, Արփիասը։ Արփի խոսա, ինչ է եղել։ Մամ, օգնի։ Մամ, օգնի, ես էլ չեմ կարա ինձ հանի ես ճահիճից։ Ես օրորի ավելի եմ թողվում ես կեղտի մեջ։ Ու դուրս գալու շանսերը ժամանակի հետ նվազում, մամ։ Մամ, խնդրում եմ, օգնի։ Մամ, մի թող խորտակվեմ, խնդրում եմ, մամ, փրկի, մի բան արա։ Ինչ անեմ, Արփիասա, ես քեզ անդադ նույն բանն էի ասում, դու ինչ չէր լսում։ Մամ, ես առնույց վախենում եմ։ Արփի, հանգստացի, դու մենակ չես։ Ես թույլ չեմ տա, որ քո կամ երեխո հետ ինչ-որ բան լինի։ Ես կպաշտպանեմ ձեզ։ Մամ, մեկ մարդին էլ չկարողացանք պաշտպանել։ Արփի, խնդրում եմ, ասա ինչ ա պետք, անել ես կանեմ։ Մամ, ես ուզում եմ տնից գնամ։ Քանի տանը մարդ չկա, ես պետքա գնամ ես տնից։ Արի, Արփի, մենք ես միշտ սպասում ենք։ Մամ, չէ, մամ, չէ, ես չեմ կարա տուն գամ։ Ես ի վիճակի չեմ, նստեմ ու պապայն հետ ամեն ինչը բացատրեմ։ Բացի հետ Արնան առաջինը մեր տանը ինձ կպնտրի։ Այդ էլ ես ճիշտ ասում։ Ոն կարող ես ինձ մի տեղ տանել, որտեղ ինձ ոչ ոք չի գտնի։ Ես ուզում եմ հեռու լինեմ ես ամեն ինչից։ Թեկուզ առանց Արամի, ես ուզում եմ ես ամեն ինչից հեռու լինեմ։ Ես ու տղես նոր կյանք կսկսենք։ Մամ, օգնի։ Ես մի բան կմտածեմ, դու ժամանակ մի կորցրու, հավաքվի դուրս արի հենց հիմա։ Մամ, ավան ինչ լավ կլինի, չէ։ Մամ, Արնան ես չի գտնի, չէ։ Արփի, հույսդ իմ վրա դիր ու հանգիստ եղի, ես ամեն ինչ կանեմ։ Մամ, ես շատ եմ վախենում։ Եթե Արնան ես գտնի, ոչ ինձ, ոչ երեխու չի խնայի։ Մամ, ես գիտեմ, ինքը ինչ-որ բան մտածում է, ինքը ինձ չի ներելու։ Օրերից մի օր մի բան կանի։ Արփի, հանգստացի։ Մամ, սենց անհնար է ուղղակի ապրել, հասկանում ես։ Կարող ես հանուն երեխո մնայի։ Ես ամեն ինչը հանդուրժ էի, բայց ես գիտեմ, որ ես խաղաղությունը ժամանակավոր է։ Արնան հիվանդ է, մամ, ուղղակի հիվանդ, ինքը ամեն ինչի ընդունակ է, ինքը ամեն ինչ կանի։ Գիտեմ, Արփի, դրա համար եմ ասում, որ ոչ մի բանում չկասկածես ու շուտ ազատվես այդ բանտից։ Ես ուղղակի բան չի։ Ես մահապատժի եմ սպասում։ Արփի, դուրս արի տնից ու ինձ զանգի, ոչ մի բանից չվախենաս։ Ամ, ամեն ինչ լավ է լինելու, չէ։ Մի վախեցիր, Արփի։ Մեկը ինչը լինի, ավելի վատ չի կարա լինի։ Այդպես մի ասա, տաքսիկան չի ու արի, շուտ արա։ Չէ։ Չէ, մամ, մեքենայովս կգա։ Դու հիմա լարված ես, չես կարողանալու նորմալ վարել։ Մամ, տաքսիստը ավելորդ վկայ է։ Արնան այդ միջոցով էլ կարող է ինձ գտնի ու կիմանա, որ դու ես ամեն ինչի հետ կապ ունես։ Լավ, Արփի, բայց զգուշ կլինես, խնդրում եմ։ Լավ, մամ։ Thank you.
չիտեմ պետք, Առնո, թող գնա, Առնո, ես էլ չեմ գնա, ստեղ մնամ! Դու միշտ պիտի իմ հետ մնաս, հետ քո ճակատագիրը, ես տենց եմ որոշել։ Առնո, ես գնալու եմ, ես մի եվ նույնը, ինչ-որ ճանապարհ կգտնեմ ու կգնամ, ես ստեղ մնացողը չեմ։ Եթե գնաս, քո համար շատ ավելի վատ կլինի, դու երանի կտաս ես օրերին։ Կարևորը քեզնից հեռու կլինեմ։ Ուզում ես թռչուն դարի, թռի։ Ուզում ես անտեսանելի դարձի։ Մեկ այս կետ գետնի տակից երինի գտնելու եմ բերը, որովհետև դու իմ անբաժան մասնիկն ես։ Դու դատապարտված ես իմ հետ ապրելու։ Քո ամբողջ կյանքդ սերես։ Արփի, հավաքի քեզ, դու իրավունք չունես նահանջելու, ավելի վատ լինել չի կարող, ավելի վատ լինել չի կարող, ես պետք ա փրկեմ ինձ ու երեխուս ես գերությունից, ես բանդից։ Առնո, բաց դուր, Առնո, ինչ ես պակել, Առնո, Առնո, խնդրում եմ, բաց դուրը, խնդրում եմ, Առնո, բաց, ես ինչ եմ անելու, մոչ օրս, դեղ որ հեռախոսս դուր։ Մայլ մեն բան ուզում ես արեխոս հետ անես, չէ։ Չէ, Առնո, ես թույլ չեմ տա, որ մեր հետ ենց խաղր խաղս, թույլ չեմ տա։ Հանգիստ։ Ինգիս տորկը դու մենակ չես, ամեն ինչ լավա։ Ամեն ինչ լավա, դու մենակ չես։ Ինչի չես ասում, արի օգնի, արի մի։ Դուրը տեկավ, ցավացրիր քեզ, այդքան ասել եմ, որ պետքա կանչի, դժվարա։ Արխնի, Կարենն ասել։ Ամեն անգամ կարողա քեզ քնից պիտի հանեմ։ Եթե պետքա պիտի հանես, ինձոր փոքր երեխա լինես։ Կարենը, վրամ Կարենը չի կարա, անթատ կողքդ նստի։ Դու էլ շատ լավ էդ հասկանում ես, իսկ ես ստեղ եմ, կողքիդ եմ, ինչի համար եմ ստեղ, որ օգնեմ։ Եվ իմ համար դժվար է ընդունելը, բայց իրոք չեմ կարում։ Դե լավա, որ գոնա ինչ-որ մի բան ընդունում ես։ Այսպես ավելի հարմար կլինի։ Տեսար, որ ասում էի,
Կարեն այդքան ասած չշարժես թևդ, բա որ վերքդ բացվի։ Դուրդ կգա մինչև վերջ այդպես մնաս։ Այ, իմ ուզածնել հենց էտա։ Ծնայնց էտո կասես, որ գամ օգնեմ։ Պայմանավորվեցինք։ Այդ ճուրդր։ Ու հետո մի մոռացի, որ ես Նևանեմ, ով ամեն ինչ թողել ու եկել է քո մոտ։ Ես այն աղջիկն եմ, ով քեզ շատ սիրում է։ Ու ամեն ինչի պատրաստ է քո համար։ Կմնես։ Ու ես մեղավոր չեմ, որ ես Առնոյի քույրն եմ։ Առնոյն է մեղավոր, որ ծնվել է։ Արփի դուրս եկար։ Հա, արդեն գալիս եմ։ Մամ, բայց տանը չեմ մոտենա, որ պապան հանկարծ բան չկասկածի։ Դու դեպի ինձ արի, լավ։ Մամ, ինչ որ բան մտածեցիր։ Արփի, մորաքրոջ ստան բանալիներն ինձ մոտ են։ Դու կգնաս այսօր այնտեղ կմնաս։ Հետո առավոտյան հորդ հետ կխոսենք, հասկանանք ինչ անենք։ Լավ։ Լավ, մամ, գալիս եմ։ Արի, սպասում եմ։ Մի բան են չի, ինչի պիտի զանգերիս չպատասխանի, կարող Առնոյին ատեսել ճանապարին, վերադարձել է հիմա էլ հարմար չէ որ վերցնի, չէ, որ ես կան ժամանակ չկա էլ չի գա, հանկարծվատ բան աղատ չլինի. Անիտա, ուր էիր? Դուրս էի եկել։ Ինչ է եղել, ով բան չի պատահել,
չէ գնացել էի արփին դիմավորեմ։ Ինչ է։ Դե արփին պետք է գար ու չկա մինչև հիմա։ Բայց ինչի պիտի գար։ Ուղակի։ Չհասկացա։ Ինչու մի տեսակ ես, ինչ է պատահել։ Ուղակի տանում է նա կեր մնացել, որոշել էր գալ։ Բա Առնն ու Մայրը ուր են։ Դուրս են եկել երևի, չգիտեմ։ Մենակ չի ուզեցել մնա, հիմա ինչ կարող։ Հրավ, ես իմ արկը զանգեմ Արփին։ Ինչքան ուզում ես զանգի, չի պատասխանում։ Անհանգիստ եմ Ալբերտ։ Դուրս եկավ զանգեց, հիմա այդ զանգում եմ, չի պատասխանում ու չկա։ Ուրեմն Առնոյին կզանգեմ։ Չէ, Առնոն չգիտի, որ դուրս է եկել։ Առիթից օգտվել էր, ուզում էր գար մեզ տեսներ, լավ չի լինի, որ Առնոն իմանա։ Բայց ինչի պտի Արփին Առնոյից փախչի, չեմ հասկանում։ Չես խոսում Արփին, ինչա նշանակում երեխեն չկա։ Տենց, անո երեխ ուզգողացան, չգիտեմ, արի արյակ։ Հանգստացի Արփին, ոնց կարան երեխուն գողանան։ Բացատրի հասկանամ։ Արնոյս կմերդեն, եթե իմ երեխուն մի բան լինի, խնդրում եմ արի Արնո։ Արփի մեր տենից իմասքի ասեղ չեն կարա գողանան, ոնց կարա համարձակվի մտնի մեր տուն ու իմ երեխուն գողանա։ Զառանցում ես Արփի, կարողա ջերմություն ունես։ Արնո, ես տանը չեմ փողոցում եմ, մեքենաս կանգնացրին երեխուն գողացան արի արագ։ Որտեղ ես Արփին, տեղը տասա հենց հիմա գալիս եմ։ Տան մոտ եմ Արնո, արի արագ։ Հենց հիմա մոտի տուն գալիս եմ։ Ես ոստիկանություն եմ գնում Արնո։ Ասում եմ գնա տուն։ Անել ասում ես չեմ հասկանում։ Ոչինչ չեմ հասկանում։ Ախր ինչի պիտի Արփին Առնոյից թաքուն գա, հա։ Հիմա դա կարևոր չի Ալբերտ։ Կարևոր չի, մա ի՞նչն է կարևոր։ Կարևոր չի թաքուն Առնոյից, այ քեզ բան։ Աստվածի մեզ ինչ արեցի ես, իմ պատճառով եղավ, ես ուզում էի, որ մենք ազատ լինեինք, բայց ինչ եղավ, եթե երեխուս հետ մի բան լինի, ես ինձ չեմ ների։